Հարգելի հայրենակիցներ, 2016 թվականը մոտենում էր ավարտին, մուտք եք գործում 2017 թվական, թույլ տվեք անձամբ իմ և Եվրոպայի Հայերի Համագումարի անունից, միանալով աշխարհում ազնիվ և արդարադատ մարդկանց ամանորյա բարեմաղթություններին, բարի ցանկություններով և գալիք 2017 թվականի համար լավագույն ակնկալիքներով մաղթել, որ Հայոց Աշխարհը և Հայ ժողովուրդը, որպես մեկ միասնություն և մեկ կամք աշխարհի չորս ծագերում, ապրի խաղաղության, ազատության և երջանկության մեջ. Գրեթե միշտ վարժվել ենք ասելու, որ անցնող տարին Հայաստանի ու սփյուռքահայության համար շատ ծանր տարի էր. Անցնող 2016 թվականն ևս այս առումով բացառություն չեղավ. Անկայուն և արհավիրքներով լեցուն աշխարհի և գերտերությունների ռազմատենչ քաղաքականության և անկշտում ախորժակի պայմաններում աշխարհը կանգնել է նոր արհավիրքների ու պատերազմների շեմին։ Միլիոնավոր մարդիկ տեղահանվել ու տեղահանվում են իրենց բնորաններից, այդ թվում Սիրիայի և Իրաքի մեր հայրենակիցները, որոնք ցեղասպանությունից մազապուրց նորից կանգնել են լինել չլինելու ահավոր հարցի առջև։ Ամենուր հայ և այլ փոքրամասնությունները կրկնակի դժվարությունների ու սպառնալիքների առջև են կանգնած, վտանգվել են և վտանգվում են նրանց կերտած հարստությունը, մշակույթը, լեզուն և գոյատևելու իրավունքը։ Ցեղապաշտական ու ռասիստական մտահոգությունները դյուրյութիամբ տարածվում են և տեղ են գտնում հասարակությունների ուղեղներում։ Նման սին ու մարդատյաց գաղափարախոսություններով սնվող խմբավորումները Եվրոպայում և այլուր գլուխ են բարձրացրել և սպառնալիք են ողջ մարդկության համար։ Թուրքական ֆաշիզմը տարածաշրջանը վերածել է պայթուցիկ ռումբի։ Ալիևական այսպես կոչված Ադրբեջանը մեզ պարտադրված ապրիլյան քառորիա պատերազմում հայ զինվորի ու հայ սպայի անկոտրում կամքին բախվելով այս անգամ խորամանկ ապար նորանոր սատրանքներ ու արկածախնդրությունների է դիմում։ Իհարկե, բացասական և ցավալի այս երևույթների կողքին կյանքը շարունակվում է, պայքարը հանուն մարդկային արժեքների, հանուն խաղաղության և արդարության շարունակվում է և հույսը երբեք չի մարում։ Հայ ժողովրդի պարակայում ևս այդպես է։ Անցնող 2016 թվականին ևս միջազգային ասպարեզում ունեցանք ձեռքբերումներ։ Գերմանիան ճանաչեց և դատապարտեց ցեղասպանությունը։ Արցախի ինքնիշխանության ճանաչումը միջազգային հասարակական և պետական շրջանակներում դարձավ օրակարգի հարց։ Մշակութային և սպորտի ասպարեզում թե Հայաստանում և թե Սփյուռքում արձանագրվեցին որոշակի նվաճումներ։ Հուսադրիչ էր Փարիզում հայկական նոր դպրոցի հիմնադրումը։ Սակայն անելիքներ շատ կան, և մեր գերակույն նպատակներին հասնելու համար դեռ երկար ճանապարհ ունենք կտրելու։ Սփյուռքը իր ներքին բազմատեսակ և լուրջ կարելիություններով ու հնարավորություններով հանդերձ դեռ չի կարողացել ստեղծել այն կառույցը կամ կառույցները, որով հնարավոր կլինի իմի բերել իր կարելիությունները և ներուժը, հանուն լեզվի և մշակույթի պահպանման և զարգացման, հանուն գոյատևման և ազգային միասնականության, հանուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության զարգացման և բարգավաճման։ Իսկ Հայաստանի մեր հայրենակիցների ճնշող մեծամասնությունը անտեսված պետական այրերի կողմից անկարող իր օրվա հացը վաստակելու մաքարում է աղքատության և անհուսության մեջ։ Միշտեղ ազգ ու հայրենիք չճանաչող մի խումբ մարդիկ ձերքի տված թալանում են ժողովրդին և կեղծ ազգային և հայրենասիրական լոզունքների քողի տակ հազար ու մի խարտավանքներով խաբում ժողովրդին, ցանկանում են հավատացնել, որ իրենցից ոչ լավը կա, ոչ էլ իրենցից պրծում։ Իսկ արտակախտը շարունակում է նույն թափով։ Գրինկարտի խաղարկությունները արտակախտ և արտաքնա աշխատանքի որոնումները դարձել են ժողովրդի գոյատևման հիմնական հույսի աղբյուր։ Վերջին 10 տարիների ընթացքում երկրից դուրս է բերվել 10 միլիարդ ամերիկյան դոլար, իսկ երկրի պարտքը 6 միլիոն դոլարի է հասել։ Ովքեր են այդ միլիարդատերերը, եթե ոչ հենց իրենք հին ու նոր իշխանավորները կամ նրանց հովանավորողները։ Արցախի հարցի լուծման շուրջ բանակցությունները պարտվողական վտանգավոր աստիճանի են հասցրել։
իսկ արդարություն պահանջող եւ պայքարող ժողովրդի մի զգալի մասն արդեն անօրինապար գտնվում է բանտերում։ Ինչպես հայրենիքում, նույնպես եւ այստեղ ունենք հրաշալի կրթված եւ ապակայի վառ աչքերով նայող երիտասարդություն։ Նրանց պետք է աջակցել եւ համախմբել։ Նրանք զերծ են ամեն տեսակ նեղ անձնական կամ խմբակային նախապաշարումներից։ Նրանք եկող կարնան նոր ծաղիկներն են։ Նրանց ուղեկցել է պետք։ Բավը այսքան ծրված լինել։ Այսօր Եվրոպայում միլիոնանոց հայությունը պիտի կարողանա բռնցկվել։ Մի ծաղկով կարուն չի կա, մի ձերքը ծապ չի տա։ Սփյուռքը Հայաստանում գալիք խորհրդարանական ընտրություններում ունի որոշակի անելիքներ եւ հարկավոր է այս ուղղությամբ լուրջ մոտեցում։ Հարկավոր է ստեղծել այնպիսի ընտրական մթնոլորտ, միջոցներ եւ հնարավորություն, որպեսզի ժողովրդի կամ արտահայտությունը դառնա իրագործելի։ Այստեղ են ասել սահման քաչած Զեն Յուրյանց։ Վերադառնալով ամանորյա մաղթանքներին, ցանկանք, որ այլևս ոչ մի հայ ստիպված չլինի լքելու իր հայրենիքը, իր հարազատ հողը։ Օգտվելով ամանորյա այս բարեպաստիկ առիթից, համախմբման եւ ինքնակազմակերպման կոչ ենք անում առաջին հերթին եվրոպական ցամաքամասում բնակվող մեր հայրենակիցներին։ Մեր ինքնությունը եւ ազգային դիմակիցը պահպանելու եւ զարգացնելու գրավականն ու երաշխիքը միայն մեր մեջ պիտի փնտրել։ Եվրոպայի Հայերի Համագումարը կարևորության հանգամանքով, կրկնելով նախորդ տարվա ամանորյա խոսքը, ամանորի սեմին մաղթում է, որ Հայաստանի Հանրապետության ղեկը այսօր իրենց ձեռքում պահող իշխանավորները գիտակցեն, որ իրենց կատարած ու կատարելիք բոլոր քայլերի համար պատասխանատու են ոչ միայն Հայաստանաբնակ ժողովրդի, այլ ողջ հայության առջև, հատկապես երբ օրակարգի վրա է Հայաստանի ինքնիշխանությունը, անվտանգությունն ու հայկական ոտնահարված իրավունքների հարցը։ Հայրենի մեր քույրերին եւ եղբայրներին մաղթում ենք առավել կամք եւ պայքարի ուժ եւ կորով հաղթահարելու իրենց եւ երկրի առջև ծառասած բոլոր դժվարությունները։ Մաղթում ենք խաղաղություն եւ արդար պահանջների իրականացման տարի եւ պահանջում ազատություն բոլոր քաղբանդարգերներին։ Արցախին հաղթանակի ամրապնդում եւ ճավախքին իր ազգային իրավունքներին հասնելու միասնականություն, հավատք եւ երանդ։ Իսկ սփյուռքահայությանը մաղթում ենք համախմբում եւ կազմակերպվածություն։ Ի խնդիր մեր գոյատևման եւ ազգային գերակա շահերի։ Աշխարհին մաղթում ենք խաղաղություն եւ կայունություն, ժողովուրդներին բարեկամություն եւ հաշտ ու խաղաղ կյանք։ Շնորհակալություն։